Alô? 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 Que numenco. Wesson, que numenco que eu requis, cheiro já uma tosse. Que numenco, menanco. Lá, que nada assim. Pare. Oi, oi, shot on hard mora. Non. Tu bro, fuchei pog, vê. Hã? Então. Que numenco que eu me varquei, ha? Ինչ ո՞րն է լույսը։ Իսկ հիմա ավելի լուրջ։ Մենք գնում ենք գյուղ։ Գնում ենք գյուղ, որպեսզի վաղը առավոտ խաղալի լվանք։ Այո, մենք հիշերն ենք գնում, որ առավոտ խաղալի լվանք։ Մենք այստեղ ունենք վեշեր, լիքը շորեր, մի նոր հաճույք, նոնա։ Այո, գնում ենք գյուղ։ Լամաջո ենք ուտել, հասնում ենք տեղ լամաջո տենք, 10-ից կես արդեն։ Լավ, գնացի։ Ու ես անում։ Արա, դե փակի մի հատ, փակի հեռախոս։ Գեղք։ Չանջազով Պապաս բարձր գորած վիկա, սիասա, պապա։ Ասպա, սոնանքո մաշտա պապասում։ Ասեցի լավ։ Այսինքն դե ասա Սոնա ինչ էիր բամբասում, ասես չեմ ասի։ Որոշեցի սպառնեմ, որ Նոնային կսպանեմ։ Ձերս դրեց այդ վզին, ասեց չի ասա, թե չի կսպանեմ։ Նոնան ձերս բռնեց, որոշեց որ պետք է գծի, գծելու քանի որ ուզում էի ազատվել, մատերս խրեցի դնչի մեջ։ Դոնչը խազվեց։ Հերած ջան։ Հետո հետո իրան զգացի, որ լես վերադալի մազերը բռնեցի աջ ցախ կողք վերև։ Մազերը քանդվեց, վերջում էլ մի հատ վերջնական ֆինիշն արեցի, խփեցի բերնին եւ վերջ։ Այ վերջ։ Հերաշ ջան։ Հասել ենք։ Իվարյան, հասել ենք։ Ալո։ Միդի։ Հասել ենք մենք։ Մամա, ինձ մոտիկ դասնա քեզ գոս չի ցավ։ Բոլորը հիմա խոսում են, չոր գորգրում են ձայները, կա, իրարը չփվում են։ Ու ձեր չեմ պատրաստում քնել, ես որպես փոքրիկ Վիկտորիա, եկել եմ քնեմ։ Հիմա արթնացել եմ, գնալու լվաց եմ հագնում, ժամ 9-ն անցա, հոց ուտենք, հոց ուտենք ուտեմ, լավ գնացի։ Տեղ կամաց վլոգ եմ նկարում։ Ամեն մենք խալին լվացինք, ապրում են։ Նունե վրա ջուր թափեց։ Ուրա! Խալին լվացինք, որոշել ենք հաց ուտենք ու գնանք եկեղեցի պետքա գնանք։ Հիմա հաց ուտենք, հետո աքլոր ենք բռնելու։ Հետո աքլոր պիտի բռնենք։ Ո՞ր մատաղ անենք, չգիտեմ ինչի։ Նայ քերքինքը։ Սա անձվեր է շփելու։ Ո՞նց մնաց դե։ Էս անեկերես գլուխ։ Միկա, ո՞նց փակել ես այդպես բացի։ Մի հատ բացի։ Որը սխմած պահին նորալը։ Գնում ենք տոնը։ Էդի չէ, ներկատը բացի։ Չէ, կարելի գնաց դեպի։ Մենք սկսում ենք նոր հաղորդաշար, որը կոչվում է «Եկ միասին գնանք զուգարա»։ Հաղորդման առաջին հյուրնա Սոնա։ Ինչպես են զգացողք ձեզ զուգարա։ Իդեպ սա մեր հայացն է, դե դիդիլ, դե ջիջի։ Ծաղիկ, ծաղիկ։ Կարծես զուգարանը տեղ չի, տեղ է։ Ուտոցնեմ։ Շեկո, բարև։ Պրիվետ, կյանք։ Գործերդ ո՞նց են։ Ալո։ Ալո, Շեկո ջան։ Շեկո ջան, Շեկո ջան։ Ջան, մենակ ո՞տես ցեղչանես։ Ցեղչանես ո՞տես։ Ցեղչանես ո՞տես։ Դե համառը, դե համառը։ Ալո։
Alo, alo. Alo, alo. Hello. Ոչ գլուխ գլուխ ներքև։ Մենք հիմա գտնվում ենք հոտ։ Բռնի հրոփս։ Մենք հիմա գտնվում ենք ծուր Կարապետ։ Կարապետ եկեղեց։ Եկել ենք ակլար սատգաս։ Ակլար սատգաս ենք։ Մենակ մենք կարանք։ Հարսիկ հլտուր, հարսիկ հլ, այդ կարանք չտես։ Ծրիա, բերել ենք երկու հատը մեզ շարունակություն ծախվել։ Շարունակություն նստելու ստեղ ծախես, Վիկա։ Մայիշ կարա։ Ես կարանք պահենք մյուս տարի ծնունդիս գնենք եկեղեցի։ Հենց հոգնս էլ մի վառ է։ Ինչերը։ Սոնա, ես կպնեմ ես պատին հինց գնկարվուս։ Առով։ Հինց գնկարվուս, գնկարվուս, հինց գնկարվուս, հինց գնկարվուս, առով։ Նոնա, ոնձև ագով։ Ինձ իմա դիմակ դիպու կորոնավիրուս ես։ Սոնա, նկար կնան է։ Կպնամը կպնամ եմ պատին եմ կպնում դում զիկարը։ Սիրուշո է նման։ Ես պրայգոմ ես չունամ ուղան ձերկյանակ եղացինք։ Սերկյան ես կեղեցինք։ Սերկյան ես կեղեցինք։ Սերկյան ես կեղեցինք։ Սերկյան ես կ Մատ հենց հիմա դիմա կդիր։ Որս կներ ենք։ Նման ենք չէ։ Սա անձվեր է շպելում։ Սա անձվեր է շպելում։ Մոմ բոժը Մոմ Արա գացեք շուտ ափույթ Մյատ գնացենք կոմ Մյատ գնայք կոմ Ամեն ինչ է տևում է։ Գալի արդյունք։ Միշտ ես մում եմ դալի, ասկան ծարդիս կարապետ։ Ելի ուտավիս ես ինչ բերան տախում։ Սան բատ։ Մի հատել աստեմ։ Հատել այվ խակարը։ Նսիկ աշխատեց։ Բան ենգամ, երբ հուրուս մեկ տեստիկ ովաց ես նայում, հորանջեք, նայք կողքերը, այո, որ հորանջից ինքը ձեզ էր նայում, փորձած բանանորդ է սա, հորանջիկը բարակովի է, հումոր եմ անում հասա, մի վարկյան հլը, նոնա, մյատ պատոյանդ կիչ ասնես, մյատ ձերըտ կծի մեր պատոնը մաքրի էլի, ուզի բան չի էր է, որ մյատ մաքրի տենա, դրսից ավելի հլավա մաքրում է, Երկուսը։ Երկուսը։
Sen gel, ben gel. Çeken de yarın. Hasta adın zikesi. Yuhasın kanalesi var. Nona miyat pakke sandreba. Nona miyat pakke sandreba. Հաղորդաշարի երկրորդ մասը եւ այս անգամ մեր հյուրն է Նոնան։ Նոնա, ուր ես դու? Նա առանց նա ինձ հավիրեց եւ առանց ինձ գնաց։ Տեսնենք ով է լինելու մեր երրորդ հյուրը։ Ինչպես եւ խոստացել է, հիմա խորովածի պահն է։ Խորովածը անում ենք դրսում։ Փորձնեմ, պապ։ Խորտուշկա։ Այստեղ պապազում են։ Ես եմ քաշելու, չէ՞։ Ես եմ, չէ՞ քաշելու։ Պապին ձևը շկա։ Խորոված եմ ամխան կար մեզ լսի։ Քաշում ենք, չէ՞։ Մի հատ պարձել ենք, ոխ, ունցակարներ էլ, ունցակար։ Վրասկանում են, ունցակար։ Ինչ ես անում։ Վրցնում եմ։ Պետ չի վրցնել։ Ուշվա վրցնեմ։ Պապա, բեր թոյսի քաշի գնամ։ Դե բայ քաշենք։ Մեր դե քաշենք։ Իմ այդ փրիտակը, հատիկը։ Բան է, թե տակ։ Չէ։ Բա։ Կարտոշկին փրի հավասար տակը։ Ահա։ Մաք տենը դրան բացածում։ Հաջորդը։ Տակից, ամենա տակից վիկտեի չէ։ Ախպեր էստ։ Հանգարում ես, գիտես աշխատում ենք։ Քաշին ունի։ Վիկա։ Пояс вика. Шмир, койрку. Ой, как про... Снапчат у них, а? А чё? Гнумэк тут!